ver երբ աշնանում են կին առյուծները գլուխ երորդ արթուն եւ ըտանգավոր բարեկիրտ կանայք հազվադեպ են պատմություն կերտում լաուրել տեչեր ուլրի եկ առյուծին տարբեր իրավիճակներում եւ փոլերում ուսումնասիրելու նպատակով սկսեցի գրքեր եւ հոդվածներ կարդալ տեսաժապավեններ փաստագրական ֆիլմեր եւ նույնիսկ youtube-ում տեղադրված տեսահոլովակներ դիտել Չնայած որ եղել էի աֆրիկյան սաֆարիում, իմ ամերիկյան պատկերացում նեկ արյուצי վերաբերյալ սահմանափակ էր։ Նույնիսկ այժմ ինձ չեմ համարում եկ արյուցների գիտակ, սակայն կարող եմ ասել, որ հիացած դիտորդ եմ։ Այդ փաստագրական ֆիլմերից մեկը պատմում է երկու եկ եւ մեկ արու արյուצי մասին, որոնց վերաբնակեցնում են հարավային աֆրիկայի մինոր արկելոցում։ Արուն արյուցների խմբի գլխավորներ և երկու եգերի օկնությամբ նա հաջողությամբ հաստատել էր իր տիրապետությունը։ Նրանք երեքով թակավորում էին հարավ-աֆրիկյան արգելոցի Լայնարցակ տարածքում։ Արյուցների խմբի շարժմանն ու առաջընթացին հետևելու նպատակով արու արյուցին պարանոցակապ այն ամրացրել։ Արգելոց մերելուց հետո երկու տարի էր անցել եւ այժմ ժամանակներ հանել պարանոցակապը, քանի որ այլևս կարիք չկար, չկար վերահսկելու արյուցին։ Բացի այդ, Պարանոցակապը խանգարում է առյուցի բաշին, եւ այն պետք է հանվեր, որպէսի բաշը որքան հնարավոր է լայն երևար։ Առյուցները օգտագործում են միմյանց մի բաշերի լայնությունը, որպէսի որոշեն արդյոք արժե մարտահրաւեր նետել մյուս առյուցին՝ տարածքի գերիշխանության համար։ Եթէ հակառակորդի բաշը մարտահրաւեր նետողին շատ ավելի լայն է թվում, նշանակում է, որ նա չի կարողանա իր ծնոտով բռնել մյուս առյուցի կոկորտը։ Եվ այդպես նա չի կարող գնալ հակամարտության։ Այն առյուծը, որի վրա արգելոցի պահապանները երկու տարի առաջ պարանոցակապ էին դրել, այլևս երիտասարդ, հնազանդ եւ հեշտ նվաճվող առյուծ չէր։ Նա հզոր էր եւ ეგ առյուծների օկնությամբ խմբին հաջողությամ բնակեցրել ու պաշտպանել էր օտար նվաճողներից։ Նա շարունակ ապացուցել էր, որ ինքը փորձառու պահապան է։ Այժմ նրան բռնելը հեշտ չէր, քանի որ նա սովորել էր համարցակ ազատ եւ վայրի կերពով շրջել իր տարածքում արգելոցի պահապանները պետք է նրան հանդգստացնեին որպեսզի կարողանային հանել պարանոցի կապը նրանք առյուծի նկատմամբ հարմար դիրք գրավեցին եւ անվտանգ հերาวորությունից նրա վրա թմբրեցնող դեղամիջոց կրակեցին առաջին կրակոցը հազիվ թե անհանդստացրեց նրան նա մի փոքր ցնծվեց ահռելի հայացքը ուղղելով պահապաներին նրանք կրկին կրակեցին առյուծը երերած եւ վայրընկավ Արգելոցի պահապաններն араք գործի անցան նրանց մեքենան մտեցավ անկածարյուցին հենց այն պահին երբ նրանք պատրաստվում էին դուրս գալ իրենց ավտոմեքենայից եւ հանել արյուցի պարանոցակապը ինչ է կարծում ով հայտնվեց իհարկե գլխավոր Էկ արյուցը քանի որ Էկ արյուցը հմտորեն կարողացել էր թաքնվել տարածքում այդ պատճառով էլ արգելոցի պահապանները չէին նկատել նրա ներկայությունը ոչ մի չէ այն պահը երբ նա ինքը որոշեց հայտնվել նրանց արջեв Այն, որ պահապաններն 안տեղյակ էին եկ արյուցի ներկայությունից, չեր նշանակում, որ նա էլ էր 안տեղյակ նրանց ներկայությունից։ Երբ եկ արյուց նիմացա, որ իր արուն վայր ընկել, նա վեր կացավ, դուրս եկավ թաքստոցից եւ համարձակորեն հայտնեց իր ներկայությունը։ Վայր ընկած արյուցի եւ երանդուն պահապանների միջեւ տեղակայվելով, եկ արյուցը ետ ու առաջ անելով սпарնած ու մռնչած ծցելով ականջները եւ մորթը նա պահապաններին ցույց էր տալիս, որ այն ինչ տեղի էր ունենում, իրեն դուր չէր գալիս։ Նախքան թմբրեցնող դեղամիջոցի ազդեցությունը թողնելը, արգելոցի պահապանները քիչ ժամանակ ունեին արյուցին հասնելու եւ պարանոցակապը հանելու համար։ Սակայն եկ արյուցը անհնար էր դարձնում իրականացնելու այդ գործողությունը։ Նրանց մոտ ընդամենը մեկ թմբրեցնող դեղամիջոց էր մնացել։ Արու արյուցին մտնելու համար նրանք պետք է թմբրեցնեին эгին։ Նշանաձիգը կրկին կրակեց եւ ներարկիչը դիպավ эг արյուցին։ Արյուը կատաղած շրջվեց դեպի պահապանները եւ վայր ընկավ։ Երբ նրանք մտեցան դհմրած արյուցին, մտնողորտում ակներ եւ լարվացություն էր տիրում։ Ինչպես արյութը, է эг արյուը, այնպես էլ արու արյուը անկարող, բայց դիտਾਕից վիճակում էր և առու առյուծի աճկերը հետևում էին պահապանների յուրաքանչյուր շարժմանը շշուկով խոսելով պահապաններից մեկը սուր որսորդական դանակով կտրեց առյուծի բարանոցակապը իսկ հետո նրա մարմնից անեց երկու թմբրեցնող ներարկիչները հետո նրանք հերու գնացին և իրենց ուշադրությունն ուղացին է գառյուծի վրա նրանք պետք է արագությամ գործեին նախքան վիտխարի կատուներից որևէ մեկը կամ մի գուցե երկուսն էլ ուշքի կգային Այգարյուծը պարկել էր կողքի վրա, ակնհայտ դարձնելով գրծկավանդակի հաստացած մաշկը, ինչը հղիության նշան էր։ Պահապանները մեղմորեն եւ առավել զգուշությամբ բարձրացրին նրա իրանը եւ արակ հանեցին ներարկիչը։ Գետնին պարկած արյուծը մռնչաց եւ փորձեց վեր կենալ, սակայն դեռևս անկարող էր ոտքի կանգնել։ Արգելոցի պահապաններ նրանց ետնայելու արագությամբ վերադարձան դեպի մեքենան։ Մեքենայի շարժիչը միացավ եւ նրանց խումբը թեթեվացած շունչ քաշեց։ Այդ փաստագրական ֆիլմի մեկնաբանը իր նախկին հագիս տոնը փոխելով բացատրեց. Չկա ավելի վտանգավոր բան, քան գտնվել Լիովին Արթուն Արյուծների կողքին։ Թմրած Քրիստոնյաներ։ Երբ լսեցի վտանգավոր եւ Լիովին Արթուն բարերի զուգակցումը, այն գրավեց իմ ուշադրությունը ինչ կպատահեր եթե մենք առյուծների պես վտանգավոր եւ լիովին արթուն լինեինք միայն այդ ժամանակ սпарնալիք կհանդիսանայինք խավարի համար որը շատերին է գերության մեջ բանում սիրելիներս այս պահին ես աղոթում եմ որ մեզնից յուրաքանչյուրը գիտակցի որ մենք իսկապես վախեցնում ենք մեր թշնամուն եւ նա ամեն բանանում է որ մեզ յետ պահի աստոգորձն առաջտանելուց եւ եթե մենք լիովին արթուն եւ գործուն լինենք նա չի կարող մտենալով գravel ու շղթայել մեզ եւ այդ ամայնը հաշվի առնելով նա մեզ ծմրեցնող դեղամիջոց է տալիս որպէսի մենք չկարողանանք անել այն ինչ աստուած կանչել է մեզ անելու սակայն իմ տեսիլքի առյուծի պես մենք պետք է արթնանանք վեր կենանք եւ հիշենք թէ ով ենք եւ լուսի միջոցով դեմ կանգնենք ճարին որն այս աշխարի մեջ է թմրած առորյա հոգսերով Սակայն այնպես արեք, որ հոգնատանջ չլինեք եւ չտարվեք ձեր ամենօրյա պարտականություններով, որ կորցնեք ժամանակի գիտությունն ու ննջեք մորանալով Աստծուն։ Գիշերը վերջանում է եւ մտնում է արշալույսը։ Արթուն եղեք եւ իմացեք, թե ինչ է Աստված անում։ Աստված ավարտին է հասցնում հրկության գործը, որ սկսեց երբ մենք հավատացինք։ Մենք չենք կարող ոչ մի րոպե կորցնել։ Մենք չպետք է այդ թանկարժեք ցերեկային ժամերը waste-նենք թեթևամիտ արարքների եւ զվարճության, քնի ու շվայտ կյանքի կռիվների ու հապշտակությունների մեջ։ Դուրս եկեք անկողնուց եւ հaknվեք, մի հապաղեք ու պարապման մի եկեք, ինչեւ վերջին ڕۆպեն։ Քրիստոսին հաքեք եւ արդուն ու պատրաստ եղեք։ Հռոմեացիների 13-ի 11-ից 14 խոսքեր՝ ուղերձ թարգմանութից։ Այս խոսքերի մեջ ուշադրություն դարձրեք բարերի ընդրուսանը։ Մի տարվեք եւ հոգն atanջ մի եղեք ձեր ամենօրյա պարտականություններով, քանի որ դրանք կարող են գողանալ ձեր արժեքավոր ժամանակը կամ կարող են ստիպել ձեզ քնել։ Կյանքի այս դժվարացքները հրատապ կոչ են վեր կենալու, արթուն լինելու եւ գիտակցելու, թե ինչ է աստված անում։ Երբ արթուն լինես եւ իմանաս, թե ինչ է աստված անում, այդ ժամանակ իմանաս, թե դու ինչ պիտի անես։ Հապաղելու ժամանակն ավարտված է այժմ վեր կենալու եւ ցործի անցնելու ժամանակն է Տագնապի ազդանշանը ժամեր առաջ արդեն հնչել է Վեր կենալու այս կարիքը յուրօվի շեշտադրված վերջերս ընկերոջս այդ ունեցած հերրախոսազրույցի ընթացքում նա պատմում էր թե ինչ բավականություն էր ստացել երբ ամուսնու հետ ընթրիքի սեղանի շուրջ զրուցել էր մի հայտնի հրեա ավարտապետի հետ Նա բացել էր իր սիրտը, ասելով, թե որքան է մտահոգվում հրեա ամերիկացիների վիճակի համար։ Նա երկրով մեկ ճանապարհորդում էր եւ ժողովարաններում ու կոնֆերանսներին դասախոսություններ կարդում, աղերսելով հրեա ամերիկացիներին աղոթել ամերիկայում բնակվող քրիստոնյաների համար, որպէսզի նրանք միասին ոդքի կանգնեն եւ գիտակցեն իրենց իշխանութեան մասին նա մտահոգված էր որովհետև մեր երկրի հրեա բնակչությունը չափազանց փոքր է իրեն պաշտպանելու համար եւ քրիստոնյաները որպես պաշտպաններ պետք է նրանց կողքին կանգնեն դիմակայելով բոլորիձ դեմ բարձրացող հակասեմիտական եւ հակաքրիստոնեական հոսանքին շատերը հիաստապված ու թմրած են կամ էլ անտեղյակ են թե ինչ է տեղի ունենում այս աշխարհում Միգուցե դա այն պատճառով է, որ çapհազանց երկար ժամանակ է, որ մենք լսում ենք այսպես ասած հանգստացնող ավետարան, որը շատ քչերին է դրթում բրկել կորացներին։ Արդյոք շարժման եւ հոգեվոր վարժության պակասը մեզ զուլացրել ու թմբրեցրել է։ Արդյոք օրինապաշտական ճնշումը կամ մեղքի հանդեպ ունեցած սովորական վերաբերմունքը դանդաղեցրել է մեր գործողությունները, ուշացնելով կամ բթացնելով մեր արձագանքները։ Միգուցե Աստված հարում է մեզ, որ վեր կացնի եւ արթուն ու ըտանկավոր դարձնի։ Եթե այդպես է, ապա դա առաջին անկամուճ է, որ Աստված անում է։ Իսրայելի զավակներ նանապատուն Երբեմն նրանք լսում էին իրենց Հովիվ Մովսեսին, իսկ երբեմն ոչ։ Բայց երբ նրանք հավաքվեցին, որ վրան խփեն Մովա בי դաշտավայրում, որը սահմանակից էր խոստացված երկրին, նրանց հավաքական ներկայությունն ակնհայտ դարձավ, եւ Հարեւան ազգերն իմացան նրանց ժամանելու մասին։ Երկրի բնակիչների համարանապատի ամփորձ թափարաշրջիկների այս կանգառը հզոր պատերազմողների հավաք թվաց։ Բռնության ենթարկված ստրուկները Իսրայելցիները, որպես Աստծո ཐակavorական ընտանիք, կործրել էին իրենց ինքնությունը։ Իսրայել նշանակում է Աստծո իշխան։ Դարիներ շարունակ անապատում թափառելուց հետո նրանք պատրաստվում էին այնտեղ բնակություն հաստատել։ Հավանաբար, նույնիսկ այն ժամանակ Աստծո զավակները բաց թողեցին այն, ինչն այդքան ակնհայտ ու տեսանելի էր ཐակavorների՝ Բաղա, Մարկարեի եւ Իսրայելին շրջապատող թշնամի ազգերի համար։ Նրանք այլևս <th>փարարական չէին: Նրանք Աստծո ընտրյալ երկրպագողներն էին եւ անտեղյակ պատերազմողներ: Ցավոք, առանց գիտակցելու թե իրականում ովքեր էին իրենք եւ ճունենալով ճիշտ հերանկար իրենց շրջապատող թշնամի ազգերի mass-ին, Աստծո զավակները կորցրին իրենց տեսիլքն ու նպատակը: Նրանք մի կողմ դրեցին իրենց սուրբ զսպվածությունը եւ ճակատագրական սխալ գործեցին: Նախքան խոստմունքի երկիր մտնելը հիմարաբար անսուրբ դաշինքներ կնկնեցին եւ նրանց այդ սխալը մեզ համար զգուշացում է Վտանգավոր է երբ ապտանում ես մොරանալով թե ով ես դու Պարզապես անապատում նրանք աշտամունք մատուցեցին կուրքերին եւ իսرائیլի տղամարդիկ սեռական հարաբերությունների մեջ մտան մովաբացի կանանց հետ ովքեր նրանց ճամբարային ուղարկվել բաղա ամ մարկարեի խորհրդով Կարող է ճարտա թ ոչ 25-ի 1-ում եւ 2-ում 31-ի 16-ում հայտնության գրքի 2-ի 14-ում։ Կանայք իսرائیլցի տղամարդկանց հravireցին մասնակցելու մովաբի աստվածների երկրպագությանը։ Հետեւանքը կործանար արեր եւ աստծո ժողովուրդը ժամանակավորապես մոլորվեց իջ ճանապարից։ Իսرائیլի համար դա աղետ էր։ Նա այդ ժամանակ ուներ նախանձավոր մի քահանա մովսեսը եւ հաստատուն թշնամի մադիանացիները Եվ Աստված պատվիրեց Մովսեսին հաշվել ժողովրդին, որից հետո ժողովուրդը վերախմբավորվեց։ Ինչև է, իսرائیլի դաշնամիները չկարողացան հաղթել նրան։ Երբ իսرائیլցիները հնազանդվում էին, հաղթանակն ապահովված էր լինում, բայց երբ անհնազանդ էին լինում Աստծուն, դատաստանը անխուսափելի էր դառնում։ Նրանք ապաշխարեցին, եւ Աստված վերացրեց աղետը բայց ոչ էլ այդ 24000 իսրայելցի մահացավ իսկ ինչ դասենք քաղում սրանից եթե մեր Թշնամին չի կարողանում մեզ բահել թմրած հանդիս և пассив վիճակում ապա այդ ժամանակ նա մեզ գայթակղում է բղծելով մեր հանդստի վայրը եւ տանելով մեզ երկրպագության անբարեպաշտ ու այլասերված ճանապարներով ինչpisին են այն թմրած քրիստոնյաները ովքեր ասում եւ հավատում են հետեւի ալբաներին աշխարնն ամդունդն է գնում հուսով եմ որ հապշտակությունը շուտով կլինի եւ բոլորս կկարողանանք փախչել վերահասագից ինչու ես եւ ամուսինս չպետք է նայեն ուսուցողական ֆիլմեր որտեղ պատկերվում է թե ինչպես են ուրիշ ամուսնական զույգեր սեռական հարաբերություն ունենում այդ ամենն այնքան սարսափեցնող է ավելի լավ է փակեմ աչքերս եւ մի փոքր ննջեմ աստված գիտի որ ես մարդկային արարած եմ եւ ունեմ սեռական կարիքներ Ոդ, որոնք չեն բավարարվում կողակցիս կողմից։ Ես գիտեմ, որ չպետք է դա անեի, բայց չէ որ ես արդեն նervած եմ։ Սա այն նախագահը չէ, որին ես զայն եմ տվել։ Այդ իսկ պատճառով չեմ աղոթի նրա համար։ Սերական եւ մարդկային տրաֆիկինգը ողբերգական բան է, սակայն այն դրսի խնդիրն է, այնպես չէ։ Ինչ ցավալի է, որ այդքան մարդ մահացավ Հայտիի եւ Չիլիի երկրաշարժից։ Եվ հրաշալի է որ հայտնի մարդիկ դրամական միջոցներ են հավաքում նրանց ոգնելու համար։ Երբեմն ցանկանում եմ, եմ լաց լինել, որովհետև վախենում եմ որ մենք մոռացել ենք թե ով ենք։ Մենք մեզ ենք պատկանում, մենք պատկանում ենք Աստծուն։ Մենք Սուրբ Ժողովուրդ ենք, եւ առանցնացված ենք նրա եւ նրա նպատակների համար։ Մենք անկարգ, մակառող եւ անհայր փախստականների խումբ չենք, որը պարտվել է մեղքից եւ կասկածում է աստծո գոյությանը, այլ մենք Քրիստոսի ամբողջական մարմինն ենք եւ որպէս այդպիսին կանչված ենք ծնցության, հաղթանակի նշանների ու հրաշքների համար։ Բայց ցավոք մեր քույրերից ոմանք դեռ չգիտեն այդ մասին։ Պատասխաններ եւ ոչ թե խնդիրներ։ Մենք արդեն հագիրջ լուսաբանել ենք այն, որ դու ոչ թե խնդիր ես, այլ պատասխան։ Այս մասին ես գրել եմ 2005 թվականին իմ «Կրվիր աղջկապես» գրքում։ Մեկ այլ աշակրաւ եւ հետաքրքիր գիրք, որը կոչվում է «Երկնքի կեսը», հետեւյալ հաստատումն է անում. «Կանaik ոչ թե խնդիր են, այլ լույս»։ Այս գիրքը գրվել է <li>ուլիցերի լրագրողական մրցանակ ստացած ամուսիններ Նիկոլաս Քրիստոֆի եւ Շերիլ Վուդանի կողմից։ Գրքի նպատակն է արտնացնել աշխարին եւ ցույց տալ, որ կան այք քել ունեն հավասար արժեքներ՝ գրթական եւ տնտեսական հնարավորություններ։ Սա հրատապ կարիք է։ Նրանց աշխատանքը բարեբախտաբար հզոր ալիք բարձրացրեց աշխարի դերասանների, ակտիվ գործիչների եւ լրատվամիջոցների շրջանակերում։ Ես կրկին բարձրացնում եմ այդ հարցը, որովհետեւ ինձ تخրեցնում է այն փաստը, որ եկեղեցին առաջինը չեր, որ դեմ կանգնեց սերերի միջև անհավասարությանը։ Մենք կարծես նման ենք Հովնանին, հին օրերի քնքոտ մարգարային, ով ննջում էր տախտակամածի մուտքի ստոցում, ոչ թե անznակազմը խելակորույս փորձերերանում, շրջանցելու ճակատագրական փոթորիկը։ Առաջինը մենք պետք է լինեինք տախտակամածի վրա, եւ աստծո լույսումը բնդրեինք մեր աշխարի հավասարակշռությունը խախտող անարթարության դեմ։ Սակայնի տարբերություն Հովնանի՝ մեր արչեվ առանձին փոթորիկ չի բարձրացել, որը սփռնում է հարվածելով կյանոսի միակ նավին։ Այսօր ամբողջ աշխարհն է փոթորկվում, յենթարկվելով բնապահպանական աղետալի հարցակումների եւ ֆինանսական ցնցումների։ Այսօր անարթարությունը ցնցում եւ ճոճում է մեր երկրագունդը, եւ այս տագնապալի իրավիճակում մարդիկ շրջվում են դեպի քրիստոնյաները եւ հարցնում. ինչպե՞ս դապատահեց։ Վիճառոր գերի ընկած եւ շփոթված մարդիկ մեր կողմն են շրջվում եւ հարցնում թե ինչպես են կարողանում քնել երբ պետք է աղաղակեն աստծուն որเปսի նա միջամտի տվյալ իրավիճակի համար քանի դեռ չափազանց ոս չէ ซակայն եկեղեցում շատերը թույլ են տվել որ համատարած շարժը օրորի եւ անհանգիստ քնի մեջ մտցնի իրենց կամ էլ դրդի ոչ կարևոր բաների շուրջ վիճաբանելու համար Հովնաննի օրերում Աստված փոթորիկ ուղարկեց, որպէսի մարգարեին արտնացնի իր անհնազանդ վիճակից եւ հիշեցնի, որ Նինվեի ժողովուրդը վատ ճանապարի վրա է։ Աստված երբեք չի ցանկանում մարդկանց թողնել վնասակար ճանապարի վրա, ինչդեռ Հովնանն այնքան դժկամ էր կանխելու համար այն կործանումը, որ պատել էր հնագույն քաղաքին։ Եւ նավազեց ու ཐակնուեց նավի խորքում։ Հովնանը ճանապարըն կավ հակառակ այն ուղցան, որ Աստված ասել էր նրան։ Քանի դեռ նանավի մեջ քնած էր, Աստված այնտիսի ուժեղ փոթորիկ ուղարկեց, որ քիչ էր մնում նավը խորտակվեր, իսկ ինչու Հովնանը փախավ։ Քանի որ նա չեր ցանկանում բրկել նրանց, ում ինքն նան արժան էր համարում։ Նայեք Աստծո հետ նրա ունեցած զրույցին այն բանից հետո, երբ Աստված խնայեց թե նրան, թե քաղաքը։ Եհովնանը տրտմեց մեծ տրտմությունով եւ զայրացավ։ Եվ աղօթք արեց Աստուն ու ասաց. «Ո՜հ Աստված, սա ճեր իմ խոսքը, քանի դեռ իմ երկրում եի։ Դրա համար է λαճապարեցի, որ փախչեմ Թարսիս, որովհետև գիտեի, որ դու ողորմած գտած երկայնամիտ եւ բազում ողորմ աստված ես, եւ կզղջի ցարիքի համար»։ Հովնանի մարգարեություն 4-ի 1 եւ 2 խոսքեր։ Հովնան ուզում էր, որ Աստված դա տեր ու པտշեր քաղաքը, բայց Աստված ցանկանում էր շնորհ եւ ողորմություն ցույց տալ։ Հովնան ուզում էր, որ Աստված բնաջնջեր մարդկանցով լի այդ քաղաքը։ Նա այնքան wxrթոված էր, որ պատրաստ էր մահանալ ճորացած цаրիստվերում։ Այն ժամանակ Աստված Հովնանին ասաց. «Մի թե լավ է, որ բարկացել ես դդմենու վրա»։ Հովնանն ասաց. «Լավ է, որ բարկացել է ոչ միև մահ»։ Աստված ասաց. «Դու ափսոսում ես դդմենու համար, որի վրա աշխատություն չքաշեցիր, եւ որին չմեծացրիր» որը մեկ 기շերվամեջ եղավ եւ մեկ 기շերվամեջ փչացավ Իսկ ես չափսոսամ Նինվե մեծ քաղաքի համար որի մեջ կան 120000 մարդու ցավելի որոնք չեն հասկանում իրենց աճ ու zag զերքը եւ շատ անասուն Հովնանի մարգարեություն 4-ի 9-ից 11 խոսքեր Մի թե մենք ելենք կորցրել այն հերանկարը թե ոռն է Աստծո համար կարևոր Մի թե մենք առավել մտահոգված ենք մեր կացարանով ու հարมารավետությամբ, քան նրանով, ինչ աստված արժեքավոր է համարում։ Բարսյալը երկընքում չի ծնցում կործանման հերանեկարով։ Նա փափագում է ազատել նրանց, ովքեր ված ճանապարի վրա են։ Եկեք հույսներս չկործնենք նրանցից, ում աստված ցանկանում է փրկել։ Ես աղոթում եմ, որ թույլ տաս, որ Աստված արտնացնի քո ներսի քնարյուցին, եւ քեզ այնպիսի դիրքում դնի, որ ոչ թե դատես, այլ փրկես ուրիշներին այն աղետից, որը սпарնում է հաղթել ու կորցանել նրանց։ Ժամանակն է հնազանդվել Աստծո կոչին։ Նա մեզ է վստահել աշխարին ուղված բարի լուրի ուղերձը եւ պատվիրել է, որ սիրենք միմյանց։ Նա հանձնարարել է մեզ հոգ տանել ворփեվայրիների, ворփերի, օտարականների եւ աղքատների մասին։ Նույնիսկ իմանախ հրախուսում է յերիտասար դուտարեց դուստրերին, որպէսի նրանք աշխարի խնդիրների շուրջ իրենց լուծումները տան։ Աստուած առաջարկում է մեզ որ մի կողմ դնենք միմիած միջև մեր տարբերութունները եւ միասին աշխատենք աստզօգործի համար։ Ոմանք դերեւս շարունակում են միմիած նկատмам սիրալի լինել։ Ոմանք ճափազանց զբաղված են կործրած բաների համար լացլինելով, իսկ ոմանք էլ պայքարում են անմիջ վարդապետական հարցերի շուրջ, հակառակվելով Քրիստոսի մարմնի միուսանթամներին։ Սիրելիներս, ես չեմ ցանկանում, որ Հովնանի պես մեզ նավից դուրս դեն, կամ Իսրայելցիների նման ստիպված լինենք ժամանակավոր բնակություն հաստատել անապատում, որ արտնանանք։ Ուրեմն, նայենք աշխարհում տեղի ունեցող ճարբաներին ու խնդիրներին։ Եվ թույլ տանք, որ դրանք արտնացնեն մեզ։ Հոգումս տեսնում եմ արտնացած եւ կրակոտ մարդկանց, ովքեր պատրաստ են փոխել իրենց շրջապատող աշխարը։ Դու յուրահատուկ ես քո արտահայտմամբ։ Այս դի귿 գրելիս իմ խմբագիրներն ինձ խրախուսում էին այնպեսի կանանց օրինակներ ^{*} բերել, ովքեր լիովին արթուն են, որպեսզի ինտերցողը կարողանա տեսնել, թե ինչ կարող է իրականացնել լիովին արթուն կինը։ Սակայն չեմ ցանկանում սահմանափակվել միայն նրանով, ինչ մենք տեսել ենք։ Լիովին արդուն եւ ըտանգավոր լինելու մասին պատմությունը դեռ գրվում է։ Եվ ես հավատում եմ, որ աշխարը դեռ պետք է տեսնի, թե ինչ է տեղի ունենում, երբ քրիստոնյականaik Լիովին Արթուն ու վտանգավոր են դառնում, երբ գործում են, թե անհատապես, թե միասնաբար։ Աստված երկու անգամ հանձնարարել է ինձ սկսել քրիստոնյականց արտնացնելու գործընթացը։ Ես նույնիսկ գաղափար ունեմ, թե ինչ կարող է տեղի ունենալ, երբ մենք Լիովին Արթուն լինենք։ Սակայն միանգամայն համոզված եմ, որ մենք վտանգավոր կլինենք խավարի համար։ Այս մասին խորհելով, այն կարծիքին եմ, որ մենք դեռևս չենք կարող տալ Քրիստոնյա Վայրակ Կին Արյուցի Լիարժեք սահմանումը։ Կարծում եմ նաև, որ մարդիկ սիրում են, երբ իրենց ասում են, թե ինչ պետք է անեն բայց այն քրիստոնեությունը որ կայլ արքայլ սովորեցնում է թե ինչպես պետք է անել դա շատ բաներում մեզ կզրկի աստծո խորրդից այնպես որ սա ինչպես անելու ուղերձ չէ ես ցանկանում եմ որ դու արտնանաս վեր բարձրացնես քո ներսի կինարյուցին եւ կայլես քո յուրահատուկ արտահայտմամբ միայն դու եւ աստված կարող եք որոշել թե ինչպեսին կլինի այն կին արյուցը որը լիովին կարտնanak կոներսում Վերջերս իմ աշխատակազմին խնդրեցի բարերով կամ պատկերներով արտահայտել թե ինչ է իրենց մեջ արտնացնում կամ բարձրացնում կին առյուծը։ Ես չզարմացա, երբ լսեցի նրանց պատասխանները, որոնք տատանվում էին շնորհքի ու քնքշության, վայրագի ու անվախի միջև։ Ահա թե ինչպեսի լայնարձակ ներուժ ունի արտնացնելու արձագանքը։ Սուրբ գիրքը կննելով հայտնաբերել եմ, որ Աստված հաճախ իր ժողովրդին կամ մարգարեներին ասում է. գնայինտեղ Այսինչ բանն արա, այնինչ բանն ասա, առանց հստակ նշելու թե ինչ է լինելու հետո։ Դրա վառ օրինակը Եղիษեն է, որը որբե վայրի կնոջն ասաց. «Գնա դրսից, քո բոլոր դրացիներից դատարկ ամաններ ու զիր։ Քիչ չհավաքես, եւ տունդ մտիր ու դուրը քո յետևից եւ քո որթիների յետևից կողպիր, եւ յյուղը լցրու այն բոլոր ամանների մեջ եւ լցվածները վերար»։ Հակավորած 4-րդ գիրք, 4-ի 3-րդ եւ 4-րդ խոսքեր։ Սա փոքրինչ անսովոր է թվում։ Քանի որ նա դեռ պետք է լուծեր Մաքսավորների հետ կապված խնդիրը, ովքեր սպառնում էին ծара դարձնել այդ կնոջ worthinerին։ Եվ երբ կինն արեց այն, ինչ իրեն ասվել էր, նա վերադարձավ աստծո մարդու մոտ։ Այն ժամանակ Մարկարեն նրան ասաց. «Յուղը ցախիր եւ པարքդ վճարիր եւ մնացածով ապրիր դու եւ տղաներդ»։ Թակավորած 4-րդ գիրք 4:7 Ինչ հետաքրքիր է թե որքան երբնական բաներ ենք աստծոց բաց թողնում այն պատճառով, քանի որ առաջին քայլը դերչ ավարտած ցանկանում ենք իմանալ 2-րդ, 3-րդ եւ 4-րդ քայլերի մասին։ Ոստի պատկերացու որ կոծերքին մի այսպիսի գիրք է, որտեղ գրված է՝ կարթա այս խոսքերը, աղօթիր եւ թույլտուր աստուն, որ լծնի այն բոլոր անոթները, որ դրել էս նրա արխիվը։ Խնդրիր, որ Աստված լծնի քո միտքը քին առյուծի գաղափարով, օգտագործելով այն ձևը, տեսքը կամ միջոցը, որով նա ցանկանում է քեզ ողջೇವորել։ Մի վախեցիր այն պատկերից, որ մենք քին առյուծներ ենք, կամ Հիսուսն առյուծ է։ Սա նույն բանն է, երբ ասում ենք, որ Հիսուսը մեր հովիվն է, իսկ մենք նրա ոչխարները։ Մի թե բառացիորեն նկատի ունենք, որ մենք ոչխարներ ենք, կամ էլ Աստված խնդրում է մեզ հետևել ու վստահել իրեն բառացիորեն համարելով մեզ ոչխարներ։ Հիսուսը նույնպես մերպես ան է, իսկ մենք նրա հարսնացուն։ Սրանք այլաբանական պատկերներ են։ Հիսուսը միաժամանակ եւ հովիվ է, եւ Թագավոր, եւ Աստված, եւ Մարտ, եւ Փեսա, եւ Եղբայր, եւ Արյուծ, եւ Գառ, ինչպես նաեւ Սկիզբն ու Վերջը։ Մի թե զարմանալի է, որ նա ցանկանում է ընդհարցակել մեզ։ Իմ նպատակն է, որ արձագանքես այս ամենին քո յուրահատուկ անկալումներով եւ ուժի ու ազդեցության մակարդակով։ Արտնացնելու պարտականություն։ Երբ սովորում էի քոլեջում, մեր կանանց ակումբը առանձին ննջապատժ կամպ ուներ։ Ես համոզված չեմ, թե ինչու էր այն, այն այդպես կոչվում, որովհետեւ ոչ շենքից դուրս էր գտնվում, ոչ էլ դեպի դուրս որևէ մուտք ուներ։ Այն երկրորդ հարկում տեղակայված երկար մուտ սենյակ էր՝ լի երկարկանի մահճակալներով, որոնցից մեխանիզը դասավորված էին պատի երկայնքով, իսկ մյուսներն ուղահայաց շարքով դրված էին մուտ պատոհանների մոտ։ Կանի, որ այդ ընդհանուր սենյակից շատերն էին օգտվում, այդ պատճառով մեծ թույլ չէին տալիս զարթուցիչներ օգտագործել։ Փոխարենը մենք հերթով կատարում էինք իմ ամենից քիչ սիրված աշխատանքը՝ արտնացնելու պարտականությունը։ Նախքան 기շերն անողին մտնելը, խուրերն իրենց անվանակարտերը դնում էին ժամատախտակի սանդղակի այն գծի վրա, երբ ցանկանում էին արտանանալ։ Սա նշանակում էր, որ այն մարտը, ում վրա դրված էր արտնացնելու պարտականությունը, պիտի իմանար թե որտեղ էր քնած նրա խուրերի յուրաքանչյուրը։ Եվ այդ 기շերն ա քնում էր խմբից հերո, մեկ այլ սենյակում, որտեղ կարող էր զարթուցիչ օգտագործել։ Երբ իմ հերտ ներլինում Ես Զարթուցիչի զանգը դնում էի ամենավաղ նշանակված ժամից կես ժամ առաջ, որպեսզի կարողանայի լոգանք ընդունել։ Առանց հերթի լոգանք ընդունելը առաջինն արտանանալու Միակ արտոնություններ։ Երբ արտանացնելու պահը գալիս էր, երկուսից 3 ժամը անցածում ես շրջվում էի սենյակով եւ 15 րոպեից ոչ ավելի կես ժամը մեկ արտանանում էի աղջիկներին։ Ես սողոսկելով անցնում էի մուտ ննջասենյակով։ Աժամանակ, եվ փորձում էին միաժամանակ եւ ուտել եւ ինքս ինձ կարքի վերել։ Կրկին ու կրկին կամած ներսեի մտնում, փակում էին դուռը, այնուհետև շարունակում էին քայլել մուտսենյակով, ուշադիր հաշվելով մահճակալները եւ աշխատելով չարտնացնել քնած քույրերին։ Եվ երբ գտնում էին այդ քրոջը կամ քույրերին, զգուշությամբ, սակայն հաստատուն կերպով արթնացնում էին նրանց։ Ես մեծ պատասխանատվություն էի զգում որովհետև գիտեի, որ քույրերի ճյուղականչուրի ժամանակին արտնանալը ինձնից էր կախված։ Քանի որ նրանք պետք է դասերի հաճախ էին, ստուգարկներ հանձն էին, դիտումների մասնակց էին եւ իհարկե հանդիպ էին իրենց ընկերներին։ Մի օր այնպես ստացվեց, որ ես այդքան էլ լավ չկատարեցի իմ բարտականությունը։ Սովորաբար ես ճապ հասած հանգիստ եւ մեղմեի լինում, բայց այդ անգամ, երբ փորձեցի արտնացնել ավակ քույրերից մեկին, նա բնփնթփնթալով պատասխան տվեց։ Եվ ես ենթադրեցի, որ նա արtnացել է, բայց սխալվեցի։ Նա parzapes քնի մեջ խոսում էր։ Այդ օրը ճաշի ժամին նա ինձ խիստ նախազգուշացում արեց եւ հայտնեց թե նրա համար ինչ արժեք ունեցավ իմ ոչ արցունավետ հերթապահությունը։ Երբեմն լինում են սխալներ, որ չես կամենում երկրորդ անգամ գրկնել։ Եվ ես շուտով հասկացա, որ կան քույրեր, որոնց 안րաժեշտ է love tap dal։ Հասկացա նաեւ, որ կան այնպիսի քույրեր, որոնց բավական է միայն մեղմ հպումը եւ նրանք արթնանում են իսկ ոմանք էլ անմիջապես արթնանում ու նստում են երբ նրանց ականջին շշնջում է իրենց անունը вороշքուիրեր շնորակալություն էին հայտնում ինձ որոշներն էլ կշտամբում ու հրամայում էին իրենց հագից թողնել ամենաճարպիկները նրանք էին ովքեր արթուն էին երևում եւ նույնիսկ ասում էին եղավ եղավ ես արդեն արթնացել եմ իսկ հետո կրկին քնում էին Ես սովորել էի, որ այդ պիսի քնկոտ քույրերի մոտ պետք է մնալ այնքան ժամանակ, ինչև նրանք դուրս գան իրենց անկողնուց եւ երկու ոդկով կանգնեն հատակին։ Մեկ այլ դժվար իրավիճակ էր լինում այն ժամանակ, երբ արթնացնում էի Սխալ Մարթու։ Չնայած նրան, որ փորձում էի լուր ու աշադիջ լինել, բայց երբեմն արթնացնում էի վերևի կամ կողքի mahճակալին քնած հրոճը։ Եվ նա արթնանում էր, թևիցս քաշում ու շշնջում էր. «Հեյ, ես արթնացել եմ, իմանու՞ն հանից ցուցակից»։ Ամաչում եմ ասել, բայց ես պատկանում եի կշտամբող, ճարախոսող, դժվար արտնացող աղջիկների տեսակին։ Ինչ գրեթե միշտ հարկավոր էր լինում երկրորդ անգամ արտնացնել։ Պարտականությունը կատարելով ես գիտեի կանոնները։ Եթե աղջկան երկու անգամ արտնացնում էին, բայց նա դեռ մնում էր մահճակալի մեջ, երրորդ անգամ այլևս չէին արտնացնում։ Այդ պատճառով շատ կարևոր էր արտնացնել երկրորդ անգամից, քանի որ այն վերջինն էր։ Երբ աղջիկներն արդեն արթուն էին եւ պատրաստվում էին վեր կենալ անկողնուց, ես ալևս պատասխանատու չէի նրանց վերահսկելու համար։ Մնում էր միայն որ ավարտեի ինձ կարքի বেরելու ընթացքը։ Մեր գթարատ Աստված չի գործում աղջիկների հանրակացարանի կանոններով։ Նա ավելի քան ուրախ է, որ ինչե վերջին ڕۆպեն շարունակում է արտնացնել մեզ, քանի դեռ չկա հրատապ կոչի մերժում։ Ես զգում եմ, որ նույնիսկ հիմա вороշ քույրեր արձագանքում են արտնանալու այն կոչերին, որոնք ուղղված են իրենց շրջապատող քնկոտ կանանց։ Արտնացնել ինչ որ մոլեգին բան։ Ինձ համար տարօրինակ է, որ կյանքի այս ժամանակաշրջանում ես կրկին արտնացնելու պատկանություն եմ կատարում։ Միայն թե այս անգամ պատասխանատվությունը անհամեմատ մեծ է։ Երբեմն ինձ տվում է, թե ես շրջում եմ մութ սենյակների մահճակալների կողքով եւ զգուշորեն թափեմ տալիս համառորեն կանգնում եւ երբեմն էլ ընդհանեն շշնջում եմ իմ քույրերի անունները եւ նրանք արթնանում ու վեր են կենում։ Գիտեմ, որ ես մենակ չեմ արթնացնելու այս առաջադրանքի հարցում եւ Աստծո դուստրերի յուրաքանչյուրը կարձագանքի նիրհից արթնանալու տարբեր միջոցներին ու մեթոդներին Ես պարտավորվում եմ մի քանի վայրի սկզբունքներ ու գեղեցիկ պատկերներ դնել ձեր արխիվ։ Եվ իմ աղոթքն է, որ այս փառահեղության եւ ուժի հայտնությունը ձեր մեջ ինչ որ մոլեգինបាន արտնածնի, որเปզի երբ լիովին արթուն լինեք, իմանակ թե ինչ պետք է անեք։ Սիրելի արյուցքույր, աշխարը կարիք ունի, որ ոչ միայն արտնանաս, այլև արտահայտես քո աստվածատուր վայրակ կողմը։ Ինչպե՞ս կարելի է նկարագրել վայրակ Քրիստոնյա կնոջը։ Մի թենագորում եւ ճճում է, կամ էլ ճանկրում եւ ոդկով է հարվածում։ Մի գուցե դրա ժամանակն էլ գա, բայց ես գիտեմ, որ եթե իմ զավակներից կամ թորներից որևէ մեկի վրա հարձակվեն, իմ արձագանքն այդ պիսին եւ դրանից ավելի կատաղի կլինի։ Աստված ովսեի գրքում անդրադառնում է Մայր Արչի եւ Էգարյուցի հակազմանը եւ հաստատում է, որ ինքն էլ է այդ պիսին։ <N> Զաքերը կործ្រացած արջիպես পিডի պատրեմ քո սիրտը։ পিডի կուլտ ամ քես խացած Էգարյուցիպես եւ պատարեմ քես վայրի գազանիպես։ Օֆսեի Մարկարիոց 13:8։ Նոր կենթանի տարգմանությունից։ Աստվածաշնչյան այս խոսքը անկասկած ներառում է Մոլեգինի կատաղի հուշկու կողմը, սակայն այն ավելի խոր է իմաստունի, այլ կերպ ասած Մոլեգին նշանակում է ուժգին, վայրագ, հզոր, փոթորկալից, ուժկու, բոցավառ եւ հարցակողական։ Ես չեմ կարող պատկերացնել բարերի այնpիսի հավաքածու, որն ավելի ճշգրիտ ներկայացնի այն, ինչ բորբոքում է իմ ներսում։ Անկասկած, ինչ որ փոթորկալից բան է արտացել, որն իր հետ ավելի մեծ բարձություն եւ ուժ եբերել։ Եվ այս ուժը անznական ալեկոծություն չի պատճառել, այլ այն նպատակ եւ կենտրոնացում է բերել։ Դրա շնորհիվ ես Ջերմերանդ եմ դարձել այնպիսի բաների նկատմամբ, որոնցից նախկինում անտեղյակ եմ եղել։ Շատ անգամներ այս արտանանալու պահերը ինձ մի փոքր հանկարծակի էին վերել։ Դրանցից մեկը տեղի ունեցավ 2007 թվականի հոկտեմբերի վերջին կամ նոեմբերի սկզբին։ Ես լոգարանում ամսագիրեի կարդում, երբ թերթում էի էջերը, առաջին անգամ հանդիպեցի Թայլանդում տեղի ունեցող սեռական տրաֆիկինգի դժանություններին։ Ավարտելով ոդվացը մի քանի པարբերություն կրկին կարդացի գրեթե չհավատալով նրան ինչ այնտեղ գրված էր մի թե մարդիկ կարող էին այդքան դաժան լինել մի թե այդպիսի բան կարող էր պատահել եւ ես դրան անտեղյակ լինելով սկսեցի լաց լինել բոլոր վայրերից ամենահարմար սենյակում լոգարանում իսկ հետո աղոթեցի աստված եթե ես այս հարցում խոսքով կամ ուժով կարող եմ որևէ օкնություն ցուսաբերել ուրեմն ես քո դուստ տրնեմ Եվ այս Զարթոնքի աղոթքով ինչ որ բան փոխվեց։ Մի քանի շաբաթਾਂս Life սոցիալական ծրագրից հեռախոսազանգ ստացա։ Լիզա, մենք խումբ ենք հավաքում Թայլանդ ուղարկելու համար, եւ ուզում ենք սեռական տրաֆիկինգի կանխարգելման համար դրամական միջոցներ հավաքել եւ իրազեկություն տարածել։ Իմ կարծիքով դու այն մարդն ես, ում պետք է ուղարկել։ Ընթամենը 3 ամիսս ես մկնեցի Թայլանդ։ Մասնակցելով լայվ սոցիալական ծրագրիկոգմից մարդկային տրաֆիկինգի դեմ կազմակերպած առաջին նախաձեռնությանը։ Իսկ ի՞նչ կլիներ, եթե ես այդ օրը չաղոթեի, այլ պարզապես լացլինեի, գլուխս տարուբերեի ու շարունակեի թերթել ճերը։ Իհարկե, շուտով կհասնեի մաշկի խնամքի նորագույն միջոցներին, նորաձևությանը, կամ էլ դիետայի գաղտնիքների massin patmo խոդվածներին։ Եթե աղոթելու փոխարեն ես շարունակեի կարդալ, Ապա ամենայն հավանականությամբ այդ գիշեր կգնայի քնելու առանց զայނաց երկինք բարձրացնելու։ Իսկ երբ այդ հարցը կրկին գravelի մշadrությունը՝ մի գոց է ես նման մի բան ասեի։ Այո, ես այդ մասին լսել եմ, ամսագրի մեջ եմ կարդացել։ Դա չափազանց տխուր է։ Երբ դու արթուն ես, ինչes կարող ճարձագանքել։ Մի շփոթիր արթուն լինելը վրթոված լինելու հետ։ Եթե որևէ բան վրթովեցնում է քեզ, Դու կարող ես այդ path-ին հակազդել, սակայն ինչ որ բանի համար որ թովվելը չպետք է քեզ իդ path-ի edge-ը թերթելուց։ Դու կարող ես ըրթովվել, սակայն չարտնանալ, բայց դու չես կարող լիովին արդուն լինել եւ չարձագանքել աշխարի խնդիրներին։ Ահա այդ է պատճառը, որ երբ Կարթացի յերիտասար աղջիկներին առևանգելու եւ հասարակած տներ տանելու մասին հոդվածը, ես աղոթեցի Աստծուն, ասելով, որ պատրաստ եմ անել այն, ինչ նա կցանկանա որպեսի դեմ կանգնենք այդ դաշանցանը իմ աղօթքը հնարավորություն ստեղծեց մի թե ուրիշ հնարավորություններ չէին եղել սակայն ես կարող էի բաց թողնել նաև այդ մեկը աստված ճփրեց քեզ սանձելու համար աստված չի հայտնում իր անսահմանությունը մեզ սահմանափակելու համար այլ ճիշտ հակառակը նա ցանկանում է իր ծիրտը դնել մեր ներսում Իմ ընկերուհի Քրիստինը տալիս է դրա լավագույն զևակերպումը Աստված չփրկեց քեզ սանձելու համար Աստված չի փնտրում այնպիսի մարդկանց, ովքեր վարվում են քրիստոնյաների պես, այլ նա ցանկանում է, որ մենք լինենք քրիստոնյաներ։ Քրիստոնյա նշանակում է օծված կամ Քրիստոսի նման։ Հիսուսը չէր շրջում բարի լինելով, նա շրջում էր բարի անելով եւ ազատելով նրանց, ովքեր ճնշված էին։ Ինչու են ակեզոծել Տիրոջ հոգին ինձ վրայ է, որի համար եលոծ ինձ։ Նա ինձ ուղարկել է աղքատներին ավետարանելու, սրտով կոտրվածներին բժշկելու, ղերիներին ողություն քարոզելու եւ քույրերին տեսողություն տալու, խոցվածներին ազատ արձակելու, տիրոջ ընդունելի տարին քարոզելու։ Ղուկասի ավետարան 4:18 եւ 19 խոսքեր։ Եթե աստծո հոգին Հիսուսի վրա էր այդ ամենը անելու համար, եւ եթե մենք ծնված ենք այդ նույն հոգուց, Ուրեմն մենք ել պետք է անենք այն, ինչ նա արեց։ Աղքատներին բարի լուր քարոզենք, խոցվածներին ազատ արձակենք եւ հրճակենք, որ սա Աստծո գործելու տարին է։ Ես հավատում եմ, որ յուրաքանչյուր տարի Աստծո գործելու տարին է եւ նա սпасում է, որ մենք նրա անունից գործի անցնենք։ Այս հանձնարարության համար Աստված կարիք ճունի տնային պայմաններին ընտելացած դուստրերի, որոնք իրենց օրն անցկացնում են համեղ թխվածքներ պատրաստելով եւ իրենց բարեկիրտ պահելով։ Թխելու մեջ vadban չկա, սակայն եթե դա այն ամենն է, ինչ մենքանում ենք, Աստված չի գործածի մեզ պատմություն փոխելու համար։ Ես գիտեմ, որ այս խոսքերը ձեզնից ոմանց մարտահրավեր կնետեն։ Այդպես պատահեց եւ ինց այդ։ Երբ առաջին անգամ Կարթացիային Սա ոչ թե անպարտեշ լինելու հորդոր է, այլ գիտակցելու, որ փոփոխությունը միշտ էլ գալիս է այն ժամանակ, երբ մարդահավերը նետվում ներկայ իրավիճակին։ Հարավային մշակույթի եւ ավտոբուսային ընկերության կարծիքով, Սևամորտ Ռոզա պարկսը ճիշտ չվարվեց, երբ հրաժարվեց ցիջել իր տեղը եւ տեղափոխվեց ավտոբուսի յետevi մասը, որը նախատեսված էր Սևամորտների համար։ Ահա այդ մեկ կնոջ ընտրությունը, որ Նիրենը Պնդելով տեղը ճզիջեց, փոխեց ռասայական վտրականության հանդեպ մեր երկրի վերաբերմունքը ես կասկածում եմ արդյոք նա գիտակցած էր որ այդ պահին պատմություն էր կերտում մի այն ժամանակն է իզորու հայտնելու մեր ընդրության շարժարիտները եւ հետևանքները մի գուցե ռոզան պարզապես հոգներ էր առանձնանալուց եւ ընդհանեն պահանջեց մարդկային արժանապատվության իր աստվածատուր իրավունքը Իսկ ինչ կասեք Դեբորայի, Հայելիի, Թամարի, Եստերի, Բերսաբեի, Աբիգեայի, Ռախաբի եւ նույնիսկ Մարիամի մասին։ Սրանք պարզապես Աստվածաշնչյան հերոսների օրինակներ են, որովհետեւ իրականում ավելի շատ օրինակներ կան։ Իսկ Դեբորան իրեն printStackTrace պահեց, երբ ժողովրդին հրահրեց Գերիշխող կեղեքչին դեմ դուրս գալ եւ տղամարդկանց հետ պատերազմի մեջ մտավ։ Նրա ժամանակի առաջնորդները կարծում էին, որ նա իրեն ճիշտ չէր ողանում։ Եվ քանի որ Դեբորան abstained է, նրա դեմ ձորք դուրս եկավ, սակայն չկարողացավ հաղթել։ Բայց երբ Աստուծուց ընտրված տղամարդ առաջնորդ բարակը երկ մտեց, Դեբորան լավագույն ձևով կատարեց աստոհրա հանգը։ Իսկ ի՞նչ կասեք հայելի մասին։ Մի թենա պետք է օգտագործեր վրանի ցիծը <th>շնամուն սփանելու համար։ Եվ մի թենա չեր կարող հանձնել նրան իշխանությունների ձեռքը, քանի դեռ <th>շնամին քնած էր։ Հավանաբար կարող էր բայց նա այդպես չվարվեց աստված հանգիս նայեց նրա արած ընտրությանը եւ նույնիսկ երկօրին վեց նրա սխրանքը գովերգելու համար իսկ հիմա անդրադառնանք Թամարին այս կրկնակի այրիացածքինը ձևացրեց թե մարմնավաճառ է եւ կենակցեց իր այրիացած կեսրոջ հուդայի հետ նրա վարքագիծը բազմաթիվ առումներով ցնցող է ոչ միտեղ չկա ապացույց այն մասին որ աստված կարկադրեց նրան անելդա և նա ընտրեց գործողությունների այս ընթացքը սակայն այս համառ կնոջworth-ին ընդգրկվեց Քրիստոսի տոհմածարի մեջ և կինը արթար համարվեց Եստերի մասին խոսելով կարող ենք ասել որ նա չհնազանդվեց Թագավորի այն հրամանին որ կարող էր նրա մոտ մտնել միայն այն ժամանակ երբ Թագավորը կանչեր Եստերը շատ լավ գիտեր որ ան հնազանդության պատճառով վաշթին ասվերոս Թագավորի առաջին կինը զրկվեց Թագուհի լինելուց Սակայն Եստերն ընտրեց իրեն ոչ ճիշտ ողելու տարբերակը եւ այդ կերպ կարողացավ բրկելի ժողովրդին։ Բերսաբեն շնացող մի կին էր, ով դարձավ Սողոմոն իմաստունի մայրը։ Ռախաբը pornik էր, ով սուտ խոսեց իշխาวորին եւ թաքցրեց աշնամուլրտեսներին։ Նրա հավատքի քայլերը ոչ միայն նրանտանիքին ազատեցին Երիկովի կործանումից, այլև նրա ворթուն ընդգրկեցին Դավթի եւ Հիսուսի տոհմաճարի մեջ։ Աբիգեան թող պատեց Իรามուսն։ Նրա այդ ընտրությունով փրկվեց նրա antanikը, եւ նա շահեց Դավիթ Թագավորի սիրտը։ Պարզվեց, որ Մարիամն անօրինական երեխա էր կրում, որն աստովորտին էր։ Իսկ ի՞նչ կլիներ, եթե նա ասեր, «Առանց ամուսնանալու հղյանալը անպարտեշտություն է, հնարավոր չէ սпасել, մինչև ամուսնանամ»։ Միայն պատմությունն է արթարացնում այս կանանց առածնտրությունը։ Նրանց սրտերն արթուն էին եւ բորբոքումաց։ Ինչպե՞ս դու կարձագանքես, եթե Լիովին Արթուն լինես։ Եվ ի՞նչ պատմություն կկերտես։ Արդյո՞ք վայրակ եկ աջ արյուցի պես թմրած վիճակից կարտնանաս եւ վեր կկենաս, որպեսի ապշտմանես քո ընտանիքը, հասարակությունը, քեզ շրջապատող աշխարը։ Դու Արթուն ես, եթե այո, ապա ի՞նչ է բորբոքում քո սրտում։